իրավական տեսանկյունից մեկնաբանել, որը կարող է լինել առասարակ պատճառը, որ դեռևս որևէ գործողություն չի իրականացվում, հիպոթետիկի ենթադրելով կարող է լինել այն, որ քանի որ որոշումներից մեկը վերաբերում էր կասեցնելու բառին, այդ պարագայում դրա օրինականությունը նաև վճռապեք դատարանը չի պարզել, մինչ այդ ենթադրենք գործում է կասեցված վարույթի կամ խավարկածը, որի պարագայում որևէ դատավարական գործողություն չի կարող լինել։ Եթե պարզվի, որ սա է արգումենտներից մեկը, որով այս ամենը պատճառաբանվում է, այդ դեպքում առհասարակ կալանավորում չերել կարող լինել, որովհետև կասեցված վարույթը բացառում է դատավարական գործողությունների կատարումը, այդ թվում կալանավորում։ Բայց ինչպես գործընկերս իրավացիորեն նշեց, կասեցման որոշումը բեկանելու մասով ուժի մեջ էր գտել հրապարակման պահից։ Հետևաբար գործողությունները պարտավոր էին ձեռնարկվել հենց այդ պահից սկսած։ Բացի այդ, պրակտիկայում իրավակիրառական բազմաթիվ են դեպքերը, երբ դուք ցանկացած գործ նայեք քրեական ուսումնասիրեք, երբ առկա է լինում գործ վստահության չլուծող դատական ակտի դեմ վերակնիչ կամ վճռապետ կողմում, ըստ էության քննությունը շարունակվում է, որևէ կերպ դա չի արգելապակ, քանի որ դրանք զուգահեռ գործընթացները առանց միմյանց բացառելու։ Այս պարագայում մենք ունենք հերթական նոր աննախադեպ երևույթ, որին նախկինում առնվազն ես և մի շարք այլ գործընկերներ որևէ անգամ չեն հանդիպել։ Բացի այդ, հենց արդար դատաքննության առումքը, այդ թվում նաև հաշվի առեք այս ողջ փուլը, այդ նախապատրաստական փուլում կալանավորման լսումների, որոնց մենք ականատեսենք, դրանք ըստ էության 2018 թվականի հուլիսին սահմանադրական դատարանի կողմից ընդունված որոշման ուժով են։ Այսինքն մինչև այդ դատավորները իրենց աշխատասենյակում էին որոշում, արդյոք կալանավորում են, եթե ազգային շարունակում է կիրառվել, թե ոչ։ Հիմա պատկերացրեք այդ որոշման էությանը, որ դուք ծանոթանաք, բովանդակությանը, որ ծանոթանաք, այն մեկ նպատակ է դառնում, անձի լսվելու իրավունքը ապահովել։ Իսկ այս պարագայում ոչ թե լսվելու իրավունքի մասին ենք մենք խոսում, որովհետև Բերակնիչ Ազյանը առհասարակ դա չապահովեց, այլ նաև հիմա առհասարակ որևէ գործողություն դրա վերաբերյալ չի իրականացվում։ Այս տեսանկյունից նաև հաշվի առնելով, որ սահմանադրական դատարանը վարույթ է ունենում քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրականության հարցը, սա նշանակում է արդեն այդ հոդվածով որևէ անձ չի կարող լինել անազատության մեջ խափանման միջոց կալանավորման տեսքով, առհասարակ չի կարող, որովհետև որևէ դեպքում հիմնավոր կասկած 300.1-ով չի կարող հաստատվել։ Ես ի դեպ ինքս նկատում եմ, որ ես այս նախադասության մեջ արդեն կրկնվում եմ, բայց հենց չպետքա լինի, որ ես այդ նախադասության մեջ կրկնվեմ։ Այսինքն իրականում այս հարցին անհապաղ պետք է լուծումը տրվեր, այսինքն անհապաղ պետք է վարում իրականացնող մարմինը այս պարագայում դատարանը, դրան արձագանք էր, բայց ինչ տեղի ունեցավ, այլևս վարույթ իրականացնող մարմինը գոյություն չունի, քանի որ դատավորի լիազորությունները կասեցվել են։ Ինչի համար են կասեցվել, դա լրիվ այլ հարց է, որովհետև նույնիսկ խուզարկությունը, որ այդ գործի, այդ գործողության հիմքն էր, բեկանվել է Վերակնիչ Ազյանի կողմից։ Բացի այդ, Վերակնիչ Ազյանի բեկանումն էլ եկեք դնենք դիտում, չէ՞ որ հենց նույն փետրվար ամսին հատուկ քննչական ծառայություն կատարելով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն, պարզել էր, որ որևէ հիմք չկա քրեական գործ հարուցելու։ Հարցի առաջում, այդ ինչ նոր Երևան եկած հանգամանք է պարզվել Դավիթ Գրիգորյանի իհարկե խափանման միջոցը փոխելու որոշումից հետո, որ նման հետևանքներ վրա ասում։ Բայց հիմա ստացվում է, նույնիսկ այդ վարույթ իրականացնող մարմինը չկա։ Հարց է առաջանում բարձրագույն դատական խորհուրդը, ինչպես կարող է ի վերջո պատճառաբանել, որ ոնց մինչև հիմա մակագրում տեղի չի ունեցել։ Չի կարող լինել գործ, հարգելի գործընկերներ, նույնիսկ եթե դա վերաբերել է կասեցման որոշմանը, այլ որոշմանը, որ վարույթ իրականացնող մարմինը հաստացի չլինի, վճռապեք դատարանը այս գործով վարույթ իրականացնող մարմինը կարող լինի մենակ որպես երրորդացյան գործընթացության լուծող դատական ակտի պարագայում։ Հիմա ի՞նչ է կատարվում, իսկ ո՞նց կարող է այսպես լինել, որ վարույթ իրականացնող մարմինը Դավիթ Գրիգորյանը այլևս լիազորությունները կասեցված և մակարդում չկա։